Պարոն Փաշինյան, քանի որ այսպես թե ձեր ելույթները, թե ձեր թիմակիցների ելույթները այսպես սկսվում եւ ավարտվում են հիբրիդային պատերազմի մասին ահազանգերով, անգամ տարբեր եվրոպական հարթակներից, հա, այ նախ ուզում էի հենց ձեզնից լսել հարցի պատասխան ու տարբեր երկրների կողմ սլաքներ է ուղղվում, ինչ է հիբրիդային պատերազմը, նախ ում է ուղղված, արդյոք հենց ռուսական կամ այլ, այսպես, քանի որ մշտապես խուսափում են կոնկրետ սլաքների ուղղությամբ տանել, հիմա հստակ ձեզնից է պատասխան ուզում լսել, եւ այն, որ դուք պարբերաբար խոսում եք պատերազմի կուսակցությունների մասին, գործակալների մասին, անգամ ուղղված հոգեվորականներին, կամ ասում եք, որ եթե մենք չընտրվենք, կան այլ ուժեր, լինելու է պատերազմ, այ արդյոք հենց սրանք չեն հիբրիդային պատերազմ ու հասարակությանը խուճապի մատնող, անհանգստացնող հայտարարություններ եւ որպես հավելում, քանի որ դուք Գյումրի, եթե չեմ սխալվում, այցի ժամանակ էիք ասում, որ 65% այդպես ակնկալիքներ, հա, ունեք, այսինքն այսպիսի վստահություն կա։ Այդ դեպքում ինչու է ԵՄ-ից այսպես արագ արձագանքման խումբ գալիս Հայաստան, եթե այսքան վստահ է, հա, իշխանությունները հաղթանակի մեջ։ Ինչու են դիմում ԵՄ-ի օգնության, այսպես ասած։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հիբրիդային պատերազմը այն է, երբ որ գրվում եւ վճարովի գործիքներով, ներառյալ արհեստական բանականությամբ կիրառմամբ գրվում է, որ ես Դուբայում տուն ունեմ, Ֆրանսիայում տուն ունեմ, չգիտեմ, Լոս Անջելեսում տուն ունեմ, որ իմ ընտանիքի անդամները տարբեր երկրներում բնակարաններ ունեն, բիզնեսներ ունեն, Հայաստանում բիզնեսներ ունեն, բնակարաններ ունեն, միլիոններ ունեն շվեյցարական բանկերում, որ մենք օրգաններ ենք վաճառում, որ մենք անչափահասների, չգիտեմ, տարբեր սեռական շահագործման գործիքներ ենք կիրառում, այդ ամենը հիբրիդային պատերազմ է։ Այսինքն դա այլ անուն չունի։ Երկրորդը, ես ձեզ լսեցի, չէ՞։ Ինչ վերաբերում է 65%-ին, մենք ասում ենք, որ ակնկալում ենք, որ այս ընտրությունների արդյունքում ունենանք սահմանադրական մեծամասնություն, որովհետև սահմանադրական մեծամասնությունն է, որ կերաշխավորի, որ այն պրոցեսները, մասնավորապես տարածաշրջանային խաղաղության համատեքստում, մենք կդարձնենք լիարժեքորեն անշրջելի։ Ինչ վերաբերում է պատերազմի կուսակցությանը, դա հիմա ամեն օրվա հետ ինձ համար դառնում է ավելի ակնհայտ, որովհետև այդ կուսակցությունները եւ այդ շրջանակները ըստ էության ինչ են ասում, առաջինը ասում են, որ իրենք դեմ չեն խաղաղությանը, եւ երկրորդիվ սկսում են խոսել, որ իրենց իշխանության գալու պարագայում սկսելու են վերանայել խաղաղությունը։ Դա ես շատ ուղիղ, առանց սեթևեթանքի ուզում եմ ասել, որ պատերազմ է Հայաստանի Հանրապետության ոչ միայն տարածքային, այլև ինքնիշխանության կորստով։ Բոլոր այդ ուժերը այսօր հստակ, իմիջիայլոց ասեմ, նրանցից ոմանք ըստ ամենայնի չեն էլ հասկանում ինչ են ասում, որովհետև այն տեքստերը, որոնք իրենք արտասանում են, առնվազն մի մասը ինձ համար ակնհայտ է, որ ուրիշ տեղեր են գրված եւ նրանք պարզապես կարդացողի կարգավիճակում են, առավել եւս իրենց ասածը, խոսացածը չհասկացող ուժերը եւ քաղաքական գործիչները իհարկե չպետք է կարողանան ընդհանրապես Հայաստանում որևէ պաշտոնական կարգավիճակի հավակնել։ Ես իմիջիայլոց ասեմ, առաջիկայում ես այդ թեմային վերաբերող առանձին, ու Facebook-յան եթեր եմ պլանավորում եւ ես դրան ավելի մանրամասն կանդրադառնամ։ Իմ ասելուց հետո ավելի է ահագնացել, ավելի է ահագնացել, որովհետեւ այդ բոլոր ուժերը ըստ էության հանդես են գալիս խաղաղության ռևիզիայի դիրքերից, ինչը այդ փաստի բերումով նշանակում է անխուսափելի պատերազմ, անխուսափելի։ Ընդ որում ընտրություններից շատ չանցած, մաքսիմալ աշնանը, մաքսիմալ աշնանը։ Ես վերլուծում եմ, չէ՞, տեքստերը ինչ են ասում։ Այդ բոլոր ուժերը, եթե անհրաժեշտ է անուններն էլ կտա, հստակ մի մասը ենթադրում եմ չի էլ հասկանում ինչ է ասում, բայց իրենք պատրաստում են նոր սեպտեմբերյան պատերազմ ծանր հետևանքներով։ ԵՄ-ի հետ Լենայի հետ կապված ինչ։ Մենք համագործակցում ենք բոլոր այն գործընկերների հետ, ովքեր ունեն գործիքներ հիբրիդային պատերազմի եւ մասնավորապես ապատեղեկատվության դեմ պայքարի։